Օրնեցեք հոգևորներ, բարի երեգո եւ շնորհակալություն հայտնենք այս գեղեցիկ արիթին համար։ Կան օրեր, որոնք կպատկանին ոչ միայն օրացույցին, այլ հոգի պատմության։ 19 հոկտեմբեր 2025 թվականին Սուրբ Պետրոսի հրապարակի վրա Լևոն 14-րդ քահանայապետը Սուրբ հռչակեց հայ arczepiskopos եւ նահատակ Իգնատիոս Մարոյանը։ Հովիվը, որ հալածանքներում մեծ եղերնի խավար օրերում վճռեց մնալ իր ժողովրդի կողքին, դարաբանկը վերածելով սիրո զոհաբերությամբ, որուն հույժ գարիք ունի հագամարտություններով, բռնություններով բնորոշված մեր աշխարհը։ Հոգևորներ դեղի ունեցավ Իգնատիոս arczepiskoposի սրբատասման արարողությունը, որուն համապատասխանիչն էիք դուք։ Ինչ են ձեր դպավորությունները այս արդիվ։ Նախ շնորհակալ եմ, որ այս առիթը նաև ինձ գուտակ, որ այս երևույթին դիմաց իմ դպավորություններս դամ։ Եվ խոր հուզումով գրնամ ասել, որ դերևս ամենեն ծանր եւ ամենեն խոր դպավորություններու մեջ ապրեցա այդ բահը, չսեմ շվարած, բայց մարդկորեն մեր դգարությունը աչքերուս առջև էր, թե այս սուրբը պարապանելու համար ինչքան հոգնություն եւ ինչքան զոհություն պետք է, եւ այդ զոհությունները սակայն այնքան պարահեղ գերբով գարդահայտվեին համայն աշխարհի դիմաց դիազարական եկեղեցվո ծոցի մեջ եւ ժողովրդին կողմնակությունը, ուրախությունը, որուն համար ի պատրաստություն բավական դժվարություններու դիմաց էին եւ կգարձեինք, որ թերևս շատ քիչերը պիտի կարողանային հաջողել գալ եւ մասնակցել։ Բայց այդ հոձին դիմաց տեսնելով այդ պարահեղ եւ շքեղ արարողությունը, որ դեղ ունեցավ Սրբազան քահանայապետի նախագահությամբ, անարժանապար նաեւ իր գողքին գնալ, որբեսի մեր սուրբը պարապանվի եւ Քրիստոսի այդ մարմնի դիմաց սուրբ հաղորդության այդ ներկործումի դիմաց գտեսնես այդ աստվածային սերը, կորկորանքը եւ նաեւ բարգեւը, որ գուտա իր հավատարիմ ծառային, որ է Սուրբը Իգնատիոս Մարոյանը։ Այդ է ամենագեղեցիկ ապրումը, որ կարողացանք այդ բահին զգալ, ապրիլ, հուզվել եւ ուրախանալ։ Հոգևորներ նահատակ Իգնատիոս Մարոյանի սրբատասումը զուգադիպեցավ այնպիսի ժամանակաշրջանիմը, ուր իրարու կհաջորդեն ցեղասպանություն, ցեղային զդում, մարդկության դեմ ոճիրներ, պատերազմական ոճիրներ եւ վերջապես Սուրբ Մարոյանը ինքևս զոհեր մեծ եղերնի ոճիրի։ Ճիշտ է։ Դժբախտաբար մարդս տաս չարներ բադմուտենեն եւ բադմուտունը ինձինքը գգրդնեն տարրապես։ Եվ այդ ինչ որ գրեց հայազգը, այդ ցեղասպանության եւ այդ չարչարանքին եւ արյունահոսության, այսօր կգրդնվին զանազան երկրներու մեջ, աշխարհի զանազան անկյունների մեջ եւ շարք անգամ կգործվին նույն ցևով, նույն գերբերով, նույն միջոցներով եւ դերևս ավելի ծանր գերբերով եւ սակայն մարդկային պաշտպանությունը եւ ինքնությունը պաշտպանելու ոչ մեկ գործողություն կարող է սաստել եւ գեցնել նման արարքները եւ դա նշանն է մեր դգարության եւ մեղքի ամրության, որ գա մեր մեջ եւ այս է որ այսօր տախանցակին գաղաչենք եւ կխնդրենք եւ կկարոզենք եւ կաշխատենք նաեւ ապրիլ վերադարձը, զղջումը եւ շնորհակալություն Աստծո ողորմության
եւ այս ինչ որ մեր առաքելությունն է եւ բահանջքն է, որ մենք կարողանանք շարունակել ինչպես մեր Սուրբը իր այդ գարձր ժամանակին ընթացքին այդ չարչարանքներու շրջանակին մեջ ուներ իր համեստությունը, իր խոնարհությունը, իր բարեպաշտությունը, իր աղոթքը եւ նվիրումը եւ իր ինքնության գիտակցությունը եւ բահբանումը եւ մանավանդ քաչալերանքը իր շրջանագին եւ իր հետևորդներուն եւ իրեն ընկերացողներուն որբեսի մնան ամրաբինդ իրենց հավատքի մեջ եւ իրենց հավատալության մեջ Քրիստոսի հետ եւ այս ինչ որ այսօր մենք ոչ թե ցեղասպանության դիմաց ոչ թե չարտերու դիմաց այլ խնդրենք մեր հավատացյալներին այդ գիտակցությունը եւ այդ վերադարձի ուժը Էական չէ, որ արյունահոսություն ըլլա անգամ եվս մեր պատմության մեջ, մեր հայ ազգի պատմության մեջ, բայց գա ուրիշ արյունահոսությունը, հավատքի տաբանանքը, հավատարմությունը Քրիստոսի եւ ճանչնալ Քրիստոսը Սուրբ հաղորդության մեջ։ Սուրբ հաղորդությունը շատ անգամ մենք կգարձենք օրնված հացը ըլլա, բայց Քրիստոսն է անցամ ֆիզիկապես ներկա է Սուրբ հաղորդության մեջ, որ գնույնանա, երբ զինքը գարնենք, մենք իր մեջ եւ ինքը մեր մեջ կդառնա։ Այս գիտակցությունը մեզի կբերե այդ զղջումի, համեստության, բարեպաշտության եւ աղոթքի կյանքը։ Այսօր համար է, որ մենք այսօր մեծապես մխիթարված ենք, որ ունենք մեկ Սուրբը, որ ուներ այս բոլոր քարակտեր, այս նկարակիրը եւ որ մենք պետք է առնել, որտեղրել եւ դարաձել մեր շրջանագեններս։ Այս է բուն հավատքի տավանանքը եւ ապրումը եւ հավատարմությունը մեր կյանքի ընթացքին։ Թողան միշտ անսասան բահե հավատքի տավանանքը։ Յուրաքանչյուր մարդու ավետ է փրկության ավետարանը եւ բոլորը առաջնորդ է թեպի այն հույսը, որ չի հիասթափեցներ։ Մեկնելով հայ կաթողիկե եկեղեցվո եւ Աստծո ժողովրդին նահատակության աստիճան, աբրված հավատքի դեսանելի եւ շոշափելի նշան առաջարկելու ծեր հստակ համոզում են, ծեր կաթողիկոսության առաջին 4 տարիները հոգեվոր հագարակ բոլոր մարդարավերներուն համաձայնագենը սկսյալ մինչև Լիբանանի մեջ դնդեսական դակնաբը դարբեր երկիրներու մեջ բռնկված բادرազմները իշարս ծեր այլ կարևոր հոգևոր գործունեություններում Աստծո օգնությամբ ծեր անխոճ աշխատանքով եւ զոհաբերությամբ կարողացակ շոշափելի կերպով նախ ամբողջացնել Իգնատիոս Մալոյանի սրբատասման գործընթացը շարունակել Աստծո ծառա կարդինալ Գրիգոր Աղաջանյանի եւ այլ հայ երանիներու սրբատասումի աշխատանքները։ Բավական երկար հարցում մնե։ Եվ սակայն բայց երախտաբարության խոսք է ելս։ Բայց կգարձեմ թե քիչ չափեն ավելի ինձի գվերակրեք այս աշխատանքները, բայց իրականության մեջ աշխատանքին ճիշտ է որ աշխատանքը եւ այս աշխատանքին շատերը մասնակցեցան եւ շատերը նաեւ իրենց ժամանակը զոհեցին որպեսզի կարողանան հաջողցնել այս իրականությունը սրբատասումը Մալոյանի ես իմ համոզումս ավելի խորը գերտա չեմ վերակրել մեր ուժին կամ մեր կարողության կամ մեր ըրած բոլոր այդ աշխատանքները այլ աստվածային նախախնամության եւ աստվածային հadouk սիրույն որ ունի մեր ազգին հանդեպ որ մեզի այնպիսի դրությամբ հասուց մինչև Սուրբ Խորանը ընտարական եկեղեցու որբեսի մենք այդ բադիվը ունենալով կարողանանք զգալ այդ վերադարձի մեր խղճին եւ մեր հոգի
այս հոգևոր ապրումներու վերադարձը։ Եվ այս ինչ որ պիտի ասեի, որ եթե ամեն օր մի գատիլ տնենք մեկ ամանի մեջ, որոշ ադենեմը հետո գլեցվի այդ ամանը։ Եթե ամեն օր մենք կարողանանք մեր սրտի մեջ հոգևոր մեկ նշույլը ցանել, վերջավորության կտեսնենք, որ արդեն մդերմացած եւ միացած է Քրիստոսի հետ։ Եվ այսինչ որ կմաղթեմ մեր բոլոր ժողովրդին, հավատացյալներուն, գեղարականներուն եւ բոլորս որպես մեկ եկեղեցի։ Եվ այս փոքր եկեղեցին որպես հայ կաթողիկ համայնք կամ եկեղեցի, փոքր եկեղեցի ինքնուրույն կարողանա մաս կազմել ընտարական եկեղեցու մարմնին, որ է կաթողիկ եկեղեցի։ Ad honorem sancte et individue Trinitatis, ad exaltationem fidei catholicae et vitae Christianae incrementum, auctoritate Domini nostri Iesu Christi, beatorum apostolorum Petri et Pauli ac nostra, matura deliberatione prehabita et divina ope sepius implorata, ac de plurimorum fratrum nostrorum consilio, Beatos martires, Ignatium Maloian et Petrum Torrot, sanctos esse decernimus et definimus, ac sanctorum catalogo adscribimus, statuentes eios in universa ecclesia, inter sanctos pia devotione reculi debere, in nomine Patris et Filii et Spiritus Sancti. Ուրեմն սրբատասումի կարոզի ժամանակ Լևոն 14-րդ բաբը սուրբերը անվանեց Քրիստոսի հավատարիմ ընկերները, հավատքի վկաները եւ մարդկության բարերարները։ Սուրբ Իգնատիոս Մալոյանի կյանքն ու օրինակը ինչպես կնան հավատացյալները ոգեշնչել զարգացնելու այս բարեկամությունը Քրիստոսի հետ իրենց առօրյա կյանքի մեջ դիմակրավելով բոլոր դժվարությունները։ Նախքան այս հարցումին պատասխանելը, ուզեմ մեկ բացատրություն մտալ, որտեղ շատերը գսեն ինչու համար են այս սուրբերը։ Քանի մենք ունենք անմիջական հարաբերություն եւ շփում ուղղակի Աստծո հետ, ուղղակի Քրիստոսի հետ։ Ինչու համար սուրբերը։ Ճիշտ է մասամբ Եթե ունենք այդ կացությունը եւ այդ ինքնությունը եւ այդ գիտակցությունը միանալու Քրիստոսի հետ։ Սակայն մենք ընդառաջ ճանչնալով մեր դգարությունները մարդկային, մեր տերությունները դարձյալ, պետքություն ունենք զորավիկ անձերու, որոնք կարողանան մեզի նեցու գնալ նվազագույն հանցանքներով եւ մեղքերով գնալու մեր Քրիստոսի բրջին դիմաց, ջագադը բաց, ուրախ, հավատարիմ եւ միացյալ։ Հետևաբար միջոցներ են սուրբերը, որոնք մեզ կկաչալերեն իրենց ապրած օրինակով եւ իրենց ապրած զոհություններով, որ այնքան հեշտ եւ դյուրին գնա բադահիլ, որ մենք մեր գարկին, մեր սովորական առօրյա կյանքի ընթացքին կարողանանք ադոնք որտեղել։ Օրինակ, այսօր այդ զոհությունը, այդ հավատարմությունը գնա իրականանալ ընտանեկան կյանքի մեջ, ընտանեկան սրբությունը պահել, ընտանեկան հոգևոր կյանքը ապրել, փող հարաբերությունները ամուսիններու հավատարմությամբ ունենալով մեկ ցերկը Աստծո ցերկի մեջ, որբեսի կարողանան դիմադրել կյանքի դժվարություններուն, ասիկա ինչ որ գահայի ընտանիքին, որ է աղբյուրը եւ առաջին քարն է այդ գառուցվածքին,
որ է մարդը, եւ հետո երբ գզորանա իրեն արմատները ընտանիքի մեջ, գտարնա ինքն իր գարքին մեկ անգյունակարմը շարունակելու այս գառուցվածքը հավատարմությամբ եւ մդերնությամբ Քրիստոսի հետ։ Հոն է կայացկությունը եւ այս է ինչ որ մենք կարող ենք քաղել մեր սուրբերեն։ Առնենք երանինները, առնենք գոմիդաս կահանան, որ հայր էր, ամուսնացյալ կահանա էր, ուներ զավակներ, ուներ պատասխանատվություններ, բայց ուներ կացությունը նաև քարոզության հաղորդելու եւ Աստծո խոսքը հասցնելու անոնց, որ պետք ունեին, որպեսզի կարողանան բան։ Առնենք Մալոյան Սուրբը, որ այնքան մեծ ուրախությամբ եւ շքեղությամբ ապրեցակ։ Տեսնեք իրեն խոնարհությունը, իրեն բարձրությունը, իրեն հստակությունը կյանքի։ Մեծ քալվածքներ չունեցավ, այլ բազ, խոնար, հոգևոր կալեց եւ իր կալվածքի մեջ հետևորդներ ունեցավ։ Նույնքան սրբագյաց, նույնքան սուրբեր են։ Այո, իրենց անունները չեն հիշվիր, բայց սուրբ են, որոնք հավատարիմ մնացին եւ իրենք այս հույլին հետ միասին բարձրացած են Աստծո առջև իրենց արյունը տապելով Քրիստոսի սիրուն համար։ Այս ինչ որ մենք փոխանակ արյուն տապելու մեր մեղքերը տապելու մեր վրա են եւ մաքուր կյանք բճանալ ապրիլ եւ այդ ապրումը շատ հեշտ է, եթե իսկապես մենք իրարու նայելով տեսնենք ամեն մեկու մեջ Քրիստոսի պատկերը։ Շնորհակալություն ողջորդեր, օրնեցեք, շնորհակալություն հայտնենք տելեպաչե խաղության ցայն հերոստագարանի անունով, իսկապես սրտանց շնորհակալություն հայտնենք, որ մեզ այսինքն ծեր ժամանակը դրան։ Շնորհակալություն, ես ցեզ պիտի հայտնեմ, որ կարողանանք այս ցայնը հասցնել մեր բոլոր հավատացյալներուն, որոնք իսկապես հաջող մնե այս գաբը բահել ժողովրդի հավատացյալներու եւ իրենց ծառաներուն, որոնք հոգևորականներն են, որ իրենց կյանքը նվիրած են եւ եկեղեցիներու եւ ժողովրդավետություններու մեջ գծարային ուրախությամբ։ Այս է ինչ որ բոլորին կմաղթեմ բարի երեկո։ Բարի երեկո։